Utanasun yo tavit knatsatsa yaghel. Minus tsu tamil taga et karivneri en tesh karivneri shamanak. Tasen tserkusnes vo vetsin arach vachaganis veretsin. U 4-sor pahetsin. Aspasumey vor armeni gutse banel u inke inchvor et buje imanalov ir aghporet vichaki masin uzatsel er inke i bereje lutsi inchev chkaratsin ega et zevogel 20-rd ore iran beretsi 20-orum 200 zavak gortsats knoch miak mkhitaran knra myus 2 zavaknern u aghchiknen ovker tsnogneri het kiselen irents yeghpayneri korusti tsavam zohvats azatamartikneri mayre der sakhuma 2 vortineri korust bats 3-ord zavakin nuynpes gortsnelu vtang knran hangis chi talis valentinn aroghchakan khntirner uni voronk i hayt en yekel yerp imatsel e yeghpayneri zohvelu masin im yerekhekh vor zohvetsin ink metsner an otsor irants eto mets inkner Երկուս տելի որոշ չափով փոքր են այն աղբերն ու աղջիկս։ Ինքը ահագին ստրեսներ տարավ աղբերների վրա շատ։ Հետո որից հետո ահագին բուժումների բանի տարանք ստեղ ընդեղ բան վերջը։ Էլի ոչինչ, լավ էր։ Մեզ ընթացքում թե ինչ կատարվեց դեկտեմբերի վերջից, մեզ անցյալ դեկտեմբերի վերջից ինքը սկսեց բողոքելը։ Գնում էր գալիս, ասում էր շունչս կտրվում ա, ոտերս ցավում ա, տենց անթատ բողոքներ ուներ։ Առողջական խնդիրների պատճառով Վալենտին Ավետյանը ստիպված է եղել թողնել աշխատանքն ու մնալ ծնողների խնամքին։ Ամուսնացած է, երեխաներ դեռևս չունեն։ Մի տանիքի տակ 2 սենյականոց բնակարանում ապրում են 7 անձով։ Ծնողները նույնպես առողջական խնդիրներ ունեն։ Ընտանիքի անդամներից ոչ ոք չի աշխատում։ Արմիկ Ավետյանը 6 վիրահատություն է տարել։ Հիմա էլ վիրահատության կարիք ունի, բայց որդու առողջությունն առաջնային է համարում։ Տարավ բժշկի իրան։ Ուղարկեցին Ալավերդի, Ալավերդին ուղարկեց Կիրովական, Կիրովականը ուղարկեց Երևան, Երևանն էլ ուղարկեցին, ասեցին պետք է գնա նոր քարաշ, տարածին, տարան դեղ ռենգեն արեցին, թե ինչ արեցին, ստուգեցին, բժիշկները գտան, որ իրա թոքը, թոքի մեջ եւ ջուրը հավաքված, եւ իրա սրտի կլապանը փակված է, թե որը, ասեն ինչ որ մեկը փակված է, մեկն էլ կարծեմ այն վիճակում չի։ Նոր քարաշ բժշկական կենտրոնում Վալենտինին համապատասխան բուժումներ են նշանակել, որին պիտի հաջորդեր վիրահատությունը։ Վիրահատությունը սակայն ձգձգվում է ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Պաշտպանության նախարարություն, առողջապահության նախարարություն։ Դիմել եմ սրտաբանական գլխավոր բժշկին առանձին։ Պետպատպերով քննել եմ, որ անեն հնարավոր չի։ Շատ բաներ։ Ինչ ասեմ։ Իրավաբանն եմ դիմել, նա դիմել ենք, դիմում ագրել է, դեռ պատասխան չկա, իրավաբանի գրած դիմումներով, վարչապետին ենք գրել, դեռ պատասխան չկա, մի անգամ ու քանի անգամ են հաճախել եմ, բայց ասել եմ պատասխան չկա լաձեր, մի անգամ ասել եմ կամպյուտրով էլ պետել է պատասխանել, բայց այդ չկա, ընթացքի տակ ա, նա դարձա որ կդիմում, ընթացքի տակ ա, այդ ընթացքը միթե մի ամիս կկաշեր, մի երկու տարի կկաշես, չգիտեմ։ Վարուժան Ավետյանի բազում դիմումներից ոչ մեկին գրավոր պատասխան չի եկել։ Բոլոր պատասխանները բանավոր են եղել միայն և միայն մերժումներ։ 2 զոհված ազատամարտիկների հայրը հույսը կտրել է այն պետությունից, որի համար իր որդիների կյանքով է վճարել։ Պաշտպանության նախարարությունից այսպիսի բանավոր պատասխան է ստացել։ Պատերազմում ենք, մեջ ենք, զոհ շատ ու զոհեր շատ ունենք, չենք կարող ունենք, ու վերից կամ բանել ոչ գրավոր, ոչ մի բան, բանավոր։ Ո՞վ է այդքանը։ Ես շատ եմ, չեմ կարող ասեմ, ես իմ գրա, ազգանուն ինչ էր։ Միչեմ ինչ թե ազգանուն, տեղակալներ իրան, ում դիմեմ էլ։ Ելես դիմելու ձեռք արդեն դեռես բարձրացրել եմ 2 ժամ։ Ինչքան բախտ ունենք հան կապրի դեղերով։ Ես էլ ոչ մի տեղ դիմելու բան չունեմ։ Ես հույս չունեմ ոչ մեկից։ Ոչ մեկը ոչ աշխատանք ունեն, ոչ գումար ունեն, որ մարդիկ ինձ օգնեն։ Հնարավոր չի։ Դեղերով ինչքան կապրի, ինչքան բախտ կունենա դեղերով կապրի, կապրի ու ես։ Նախագահին էլ եմ դիմել։ Բայց չունեցի, թե վարել չկա, նախագահ մարդ չի ունենում։ Ես իրան բացատրում աշխատանքային կազմի ղեկավարին, ասեմ սենց է դրությունը, թե մարդ չի ունենում, չեն կարա, ոչ մի բան ունենք մենք։ Ես սրան չեմ ուզում, այդ իրանց ինչ եղել, այդ լակ, ես հպարտել եմ, որ նման երեխեք ունեմ, այմա չեմ,
Բայց էլ ես սրանց մարդ ինչ մտածեմ, ես երեխիս մարդ եմ մտածում։ Մենակ երեխիս աղջանա, մեղկա աչկները մուրազին, իրանք է 4 տարի ամուսնացել են, իրանք է լավ հարս ունեմ, իրանք իրա լավ հասկանում են, չգիտեմ։ Վարուժան Ավետյանի անունով բացվել է հաշվեհամար, բոլոր նրանք, ովքեր կցանկանան աջակցել զոհված ազատամարտիկների ընտանիքին և փրկել նրանց երկրորդ զավակի կորստից, կարող են իրենց ֆինանսական ներդրումն ունենալ։ Վարուժան Ավետյանի սրտի փականային հիվանդության վիրահատության համար անհրաժեշտ է 3.400.000 դրամ։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Բոլոր նրանք, ովքեր կցանկանան աջակցել Ավետյանների ընտանիքին, կարող են ֆինանսական ներդրում ունենալ Վարուժան Ավետյանի անունով բացված հաշվեհամարին։